Ինչ վերաբերվում է, ասենց ասենք, գլոբալ թեմային, որը ընդհանուր թվային, թե ժապավեն, որն է ճիշտ եւ այլն եւ այլն, կամ ինչ որ ասենց հարցեր շատ է լինում, ասեմ իմ համար ընդհանրապես նշանակություն չունի։ Իմ համար կարևոր է վերջնական պատկերը։ Վերջնական պատկերը ինչ որ բան ինձ ասում է կամ չի ասում։ Ինչպես է ստացված վերջնական պատկերը ինձ մեր մեջ ասած ինձ չի հետաքրքրում։ Հիմա ինչ մեդիումի միջոցով է ստացված, ասենք կանսերվի բանկով է նկարած, թե վերջի ամենա, չգիտեմ, թանգանոց թվային լուսանկարչական ապարատով, իմ համար մեծ նշանակություն չունի։ Այս պրոյեկտը ես 2010 թվականին եմ արել, ինքը մակրո լուսանկարչության ոլորտում է, և ֆիզիկան ինձ օգնեց այնպիսի լուծում գտնել, որը թույլ է տալիս աչքի նման նկարներ ստանալ, որը բավական բարդ է ու բացարձակ ակնհայտ չի, մինչև օրս էլ օրը մի 5 հատ նամակ եմ ստանում, ոնց ես նկարել ես աչքերը, մեզ ասա մենք է նկարենք, մարդու չեմ ասում։ Մեռնելուց առաջ կտակ կգրեմ, կթողեմ տղուս։ Ինչն է հետարքիր իմ համար, որ ըստ էության մենք այս աչքերը ամեն օր տեսնում ենք, մարդկանց աչքեր, հիմա էլ ես լիքա աչքեր եմ տեսնում, բայց սենց այդ աչքերը չեն երևում, հա, մենք չենք սպասում, որ աչքի մեջ այսքան բան կա, այսքան ռելիեֆ կա, այսքան բան գույներ կան, և բանը նրանում է, որ ամեն մարդը շատ անհատական է իր աչքի պատկերը, մեկը մյուսին չի կրկնում, և ամեն անգամ ես նայելուց զարմանում ես, վայ մամա ջան, ես ինչ հետարքիր ա։ Մի հատ տենց հարթակ կա ինտերնետային, այն վաղ սոցցանցեր տենց առանձնապես ես չէի մտնում, Facebook չունեի, կոչվում ա Behance.net։ Սա սոցիալական ցանցա կրեատիվ մարդկանց համար, շատ խորհուրդ կտամ, որ եթե դուք ստեղծագործում եք ցանկացած ոլորտում, դուք նկարիչ եք, դուք դիզայներ եք, դուք 3D-շնիկ եք, դուք, չգիտեմ, անիմատոր եք, կավագործություն եք անում, թե հելունով գործում եք, թե ճարտարապետ եք, կապ չունի, այդ բոլորը ստեղ կան, իրանք ներկայացված են, դուք կարող եք տեղադրել ձեր աշխատանքները այստեղ, հա, և շատ լուրջ հարթակ է, շատ ավտարիտետ աշխարհի, օրինակ նույն դիզայներներ, ճարտարապետներ, բաներ, իրանք մտնում դուր հետևում են ստե ինչ կա չկա, նաև իհարկե լուսանկարչությունն էլ է մասնակցում ես ամեն ինչին, ես օրինակ creative fields, ինձ որ սխմեք, տեսնեք ինչ մի հատ ցուցակ է գնում էլի, ստեղ ծերը կա, ծերը չկա էլի, ինչքանի տեսակի ինչ-որ բաներ կան, որ կարելի է ստեղ մասնակցել։ Ես ծանոթ դիզայներ ունեի, որ ինձ խորհուրդ տվեց, ասեց քո գործերն էլ ստեղ դիր, հիմա ոնց որ ես եմ ձեզ խորհուրդ տալի, դենց էլ ինքը ինձ խորհուրդ տվեց, ասեց քո գործերը ստեղ դիր, ես իմ գործերը ստեղ դնում էի ժամանակ առ ժամանակ, ես իմ տարբեր պրոյեկտներն են, որ տարբեր ժամանակաշրջանում ես արել եմ ու գցել եմ ստեղ, ես Behance ինքը պրոյեկտ է սիրում, հա, որ դուք մի անգամից ոչ թե ուղակի մի հատ լավ նկար դնեք, վայ տեսեք ինչ լավ նկար է, այլ անեք պրոյեկտ, որ ինչ-որ մի հատ գաղափարով իրար հետ միացված է, հա, դե աչքերի պրոյեկտը արդեն հասկացաք, ինքը օրինակ ստեղ ունի 4.3 տասնորդական միլիոն դիտում, մենակ ես Behance-ում, ես չունեի ամբողջ ոչ սայթ, ոչ Facebook, ոչ իման չունեի, ես Behance-ներ էլի սենց դրեցի ստեղ, ես դրել էի մայիսին, եթե չեմ սխալվում, հետո մեկ էլ ու մոռացել էի, չէի հետևում էլի, այս Facebook-ի նման չէ, որը մեջ մտնես, ինչ-որ կոմենտներ գրես, բան էլի, այնպես դնում ես ու այնպես թողում ես, մեկ էլ ասենք օգոստոսի օրներ չեմ հիշում, ասի մի հատ ստուգ եմ տենամ ինչ վիճակ ա, ընդհանրապես մտա տեսա, վայ քո 150 000 մարդ ա նայել պրոյեկտը, ասի ճոխ եմ ապրում, հա, ինչ խաբար ա, մյուս օրը մտա ու տեսա, որ ևս 150 000 մարդ ավելացավ մի օրվա մեջ, ես շացած մնացի, հա, այդ հիմա է տենց, որ վիրուսային պրոյեկտները միանգամից Սիցիլիոնատ պրասմոտրը հավաքում մի օրվա մեջ, այնվախ տենց բան չկար էլի, այսինքն Behance-ից հենց ինքը սկսեց սարսափելի տարածվել, հիմա ոնց ա սկսվել ես չգիտեմ, այսինքն ով ա տարածել առաջինը չգիտեմ, ումից ա գնացել, բայց ամենաառաջի տարածողներից Ստիվեն Ֆրայներ, ամերիկացի, անգլիացի գրող և դերասան, որը Twitter-ի բանն էր, Twitter-ին խոտ տվողն էր, իրական Twitter-ը բավական հայտնի դարձավ իր պոստերից հետո,
ինքներ post արել, գրել էր, տեսեք ինչ փախած աչքի նկարներ է, ու տեղից ես իմ քանի միլիոն մենակը տեղից է գնացել էր, իր մոտ է տեսել, ու տենց գնաց, հետո արդեն ծերը կա, ծերը չկա, հիմա ժամանակ առ ժամանակ հենց ալիքներով, մեկ է գմփում, այնքե սաղսկում են տարածել, մեկ էլ նորից մարում, հետո էլի գմփում, հետո էլի մարում, տենց գնում գալիս է. Դրանից հետո ես տեխնիկան զարգացրեցի եւ հնարավորություն ունեցա, նենց անեմ, որ կարանամ ցանկացած պայմաններում աչք նկարեմ. Փողոցում եւ այլն 2 րոպեում կարամ նկարեմ ոտի վրա, ու դրանից հետո ես որոշեցի անեմ սերիա կենթանիների աչքերի, ես են իրանք, իմ Instagram-ում տենց խաղ եմ խաղում, կենթանու աչք եմ դնում ու ասում եմ, դե ասեք ում աչքն է, որ հաճախ եմ, որ ասում եմ, մեռնես, գլխի չես ընկնի, ում աչքն է, էլի ամենաբոմբ աչքը կենթանիների, որ ստացվել է ու տարածված է, այս է, դե ասեք ումն է, ձիչի, հա, մողես, չէ, տեսեք թարթիշներ ունի, մողեսը չունի, էշ, մոտենում ես իհարկե, բայց չէ, ինչ, լավ, այց, չէ, մալադեց Կարինա, սա լամայի աշկ է, նկարել եմ մեր կենթանաբանական այգում, կենթանների աշկեր նկարել եմ մի տարի հետո, պաստորին ես մարդու աշկերի մի հատ լավ հավեսով գմփած ինտերնետում, հավեսով գմփած, հետո սկսեց մարել, մեկ էլ կենթանների աշկերը դրեցի, ու սաղ, ով որ գմփցրել էր առաջին նկարը, սաղ մի անգամից սկսին գմփցնել ես երկրորդ սերիան, բայց հիշում եք, ընդեղեն, որ անցած տարի են մարդու աշկերը նկարը, հիմա էլ ինքը կենթանու աշկերը նկարը, ու գնաց ես սաղ սերիա, ինքը տպագրվել է, պրոստո երևի չգիտեմ, մի հատ ամսագիր ասեք հայտնի, որ չի տպագրվել էլի, չգիտեմ, Գերմանիայի բոլոր հիմնական են ցայտ, չգիտեմ ընդեղ, Spiegel, Miguel, չեմ հիշում ընդեղ, գերմանական, իտալական La Repubblica, ֆրանսիական Liberation, անգլիական համարյա սաղ իրանց է Daily Mail-ով բանով սաղ վրացել է, Ամերիկայում էլ էլի մի Huffington Post բան էլ իրենց բավական տպել են, ինչ էր լավ 2010 թվականին կամ մինչև 2015 թվականը լավ էր 16, որտև կային թերթեր ու ամսագրեր, որոնք թղթային էին, երբ որ իրանք թղթի վրա են տպում, իրանք հավեսով գանարար էին տալի, հա, փող են տալի քեզ նրա համար, որ իրանք տպագրում են, բայց երբ որ սայտը ինչ որ մի հատ իր մոտ դնում է, ինքը փող չի տալիս, ինքը ասում է, այս լինքը դնեմ քո սայտի վրա, աշկս լույս, հա, հետո ասենք թե իմ սայտի բաները նայում եմ, հա, ասենք օրը աղել մի միլիոն մարդ է մտել իմ սայտը, բայց ես ինչ անեմ դրա հետ, էլի այդ մի միլիոն դիտումը հացի վրա չես սկսի, իմ մոտ եղել է Yahoo.com-ը, էլի նենց եզագույն, այսպես ասած, ինտերնետի կամպանիան է, բան անում, նամակ գրել, բեր քո աշկերը դնեմ իմ մոտ, բայց փող չեմ տալու, զատո լինքը կդնեմ, հիմա սկսեցի մտածել, հակառակը սկսեցի մտածել, ասեք ես ինչքան փող պետք է տայի Yahoo-ին, որ ինքը իմ պրոյեկտը դնի իր մոտ, հաստատ ինչ որ մի հատ բեսամտ կլոր գումար, չէ, հիմա մարդը ձրի դնում, ասիտո ջանդա մաստիշ, ոչիմ այդ տրել էր հունվարի 31-ին գիշերը, հա, նոր տարվա գիշերն էր տրել, ու ես իմ քանի 100,000 մարդ լցվել էր սայտս, նոր տարվա գիշերը խոսքի էլի, հետո մի օր բանն է, National Geographic-ից նամակ եմ ստանում, շատ խնդալու նամակ է, մեջը գրած է contact us ու վերջ, ես էլ պատասխան եմ գրում, contact, ուղարկում եմ, նոր դրանից հետո արդեն նորմալ նամակ է գալի, բա սենց ընդենց մենք ձեր աչքը ուզում ենք, օքեյ, ինչո՞ կոնկրետ աչք էին ուզում, ասում են այս մեկն ենք ուզում, ու որ ճիշտն ասեմ, բռնաբարեցին, թողեցին, որ ես պետք է մի այլ կարգի ապացուցեմ, որ ես Photoshop չի, Photoshop չի, ես ես չեմ դրել Photoshop-ում նկարել, հա, ես էլ RAW file-ը ուղարկեցի, էլ մանրամասն նկարագրեցի, թե Photoshop-ում ինչ եմ արել, որտեղ ստեղության ինչ-որ խնդալու բան, ինչ լուսացրել եմ, ինչ մկացրել եմ, հա, ինչ-որ ասած բաներ եմ արել, ուժ բան չեմ արել, էլի, ոբշիմ, եկա պիրիպիսկա եղավ մի 30-ատ նամակ, ես կոմ, մինչև ես դեռ չհամոզեցի, ասի, այն մարդ, ուզում եք, թե հեռախոսի համարները տամ, 150 հոգի մարդ եմ նկարել այդ պահին, հերթով զանգեք, այդքան դժվար էլի, ես կարանայի կազմակերպեի ձեզ հավասար նույն ձևի խափեին, չէ, ոբշիմ, մի ձև համոզեցի, որ օքեյ էր, տենց, իրանք տենց տպագրեցին, ու հավես էր, ինքը ռազվառոտ էր տպագրված, ու 17 միլիոն օրինակով, ինքը փաստորեն սաղ աշխարհով 2012 թվականի հուլիսի համարում, ես տարածվել էր պաստորեն
կարելի ասել իմ կարիերայի գագաթնակետն է, իմ համար չի դե մետակարևոր, ասենք National Geographic-ը իմ համար ավտարից է տարել սաղ կյանքս ու ամենաշատես դրան եմ ուրախացել, որ այնտեղ եմ տպագրվել էլի, մնացած բաները հետ էլի տիպը, չնայած հետ չի, բայց ամենաաշկ ծակողը իմ համար դա է, այ էս IT աչքը իմ իջայլոց, այս է IT աչքը, հայկական մուֆլոնի, այս էլ բեգեմոտի աչքը, այս էլ սրայտը խնդալու պատմություն, կա մի այդ ձյաձիկա ինձ նամագրում, ես բեգեմոտի աչքի մասնագետ եմ, սրանից լավ նկար կյանքում չեմ տեսել, կտաս տպագր, գիտական հոդված ունեմ, մեջը տպագր, ես կյանքում բեգեմոտի աչքի մասնագետ չէի լսել, էլի տենց բան, այս ուխտ այ միջայլոց, մի քիչ լամայի նման է իր այս վարակույրները, բա, այս կոբրայա օրինակ, շատ թունավոր կերպարա, ոչ անընդհատ այդ աչքերն էր տարածվում ու վերջ ինտենց է ճանաչում էին, մի անդ National Geographic-ի ֆոտոգրաֆեր եկե Հայաստան, Ջոն Ստենմայերը, պորտֆոլիո ռիվյու էր անում, ես ես աչքերս խրտած գնացի մոտը, հերթս հասավ, նկարները դրեցի դեմ, ասում, ասում, այդ աչք նկարող տղեն դու ես, հա, գիտեն սար արդեն ինձ էլ, բայց մյուս կոմից ես քիչ այն մեր ասում, ժողովուրդ ես ուրիշ նկարներ էլ ունեմ էլի, հա, մենակ աչքերը չի էլի, դրա համար բան էի անում, մի քիչ հուզվում էի, որ մենակ աչքերն ա գլորվում, հետո այդ պրոյեկտն էլ սկսեց գլորվել, Իսպանիայում տպեցին իրան, տենց մի անգամ բանում նստած էի, Կասկադում ինչ-որ կաֆեում նստած էի, մեկ աֆիցիանտ կան մոտեցավ, ասես շատ տարօրինակ ինձ վրա նայում ա, ասում եմ ինչ ա եղել, ասում ա դուք Իսպանիայի հետ կապ ունեք, ասում եմ չէ, ասում ա բա ձեր նկարները իսպանական սայտում ի՞նչ գործ ունեն, ասում ի՞նչ իմանա, լինքը տվեք տենամ, ու բարեբախտաբար արդեն մենակ աչքերը չէր, նաև այս պրոյեկտն էր տարածվել, սա կոչվում ա պասպորտ և իրականություն, մենք գտնում ենք մարդկանց, ում պասպորտի նկարը իրանց իրական նկարից սարսափելի տարբեր է, հա, ու նկարում ենք իրանց, այս մարդը լուրջ խնդիրներ ունի ամեն անգամ երկրից դուրս գալու դեպքում, ինչպես տեսնում եք, բավական լուրջ փոփոխություններ կան վզի հատվածում, ականջների հատվածում, մազերի հատվածում, այստեղ էլ մազերի հատվածում, հետո միշտ պասպորտի նկար, ինչ-որ սենց մեռելի նկար է, չէ, սենց մի հատ դեբիլ դեմքի արտահայտությունով, սենց նիպանյատնի հայացքով կանգնում է, էլի, մենք դրա համար կողքից անում ենք կենթանի հավես նկար, որ մարդը հավես նայվի, էլի, ոնց է ինքը իրականում, դու իրական պատկեր ստանաս իրանից, վա, այս մեկը մեծ ա գնաց է, ես էլ ես եմ, ես իմ առաջի պասպորտի նկարն է, ես էլ մոտորապես այդ նույն շրջանում, նու, սկզբունքորեն մենք հետևում ենք, որ գործող պասպորտի նկարներ լինել էլի, ոչ թե ինչ-որ հին պասպորտի նկարա, որ ասենք 30 տարի անցել է, ստեղ տենց տարբեր ես պրոյեկտներ եմ հավաքում, տենց սկսում եմ պեհանց, ինչ տարբեր թեմաներով ասես, օրինակ, չգիտեմ, խխունջ էի պահում, մի օր դրես ինձ խխունջներ եմ նկարը, կոչմա անձրևոտ օր կամ եղանակի վերապրածները, ես գիտարի ես խխունջներին պահում էի, կարգին կենթանիներ են, հոտ մոտ չեն տալիս, բան, օրը մի կիլո մարոլ, 7 հատ խխունջ խեղտում էր, ամենաշատ էտ մարոլն էին սիրում, ու այս պրոյեկտը այդքան չի տարածվել ցավոք. Արդյոք քո ֆիզիկայի ոլորտի գիտելիքները քեզ օգտակար են, երբ որ լուսանկարում ես, օրինակ նախորդ շարքի հետ կասկածներ ունեմ, որ դա կապ ունի։ Անշուշտ, անշուշտ, ֆիզիկան թույլ է տալիս տեխնիկան է, որ ասում եմ միջևերջ հասկանալ։ Ես հասկանում եմ ինչ է կատարվում ֆոտոապարատի մեջ, երբ որ այդ անտեր կնոպկեն սխում եք։ Ու տենց դեպքերում ոնց որ ֆիզիկան դառնում է իմ մրցակցային առավելությունը, ուրիշ լուսանկարիչների համեմատ, հա, որտեղ իրոք մխրճվում ես միջևերջ ու նրա շնորհիվ, որ միջևերջ ես հասկանում, կարողանում ես հետո այդ միջևերջը օգտագործես քո նկարների մեջ, հա։ Իհարկե, այստեղ մի հատ ուրիշ բան կա, ես ֆոտոգրաֆներ գիտեմ, որոնք ֆանտաստիկ տեխնիկայից հասկանում են, բայց տուխտա նկարներ են անում, ու ես ֆոտոգրաֆներ գիտեմ, որ թույն գեղարվեստական նկարներ են անում, բայց որ ինչ-որ մի ստից հարց ես տալի տեխնիկայից, ասենք ես ինչ օբյեկտիվով ես նկարել, ինչ-որ անկապ բաներ ես սկսում դուս տալ, որ ճոգում ես, ես մարդը ավելի չգիտի օբյեկտիվը ոնց է, ինչա, իրա պարամետրերը ոնց են եւ այլն։ Իմ համար շատ կարեւոր է այդ բալանսը ճիշտ պահել։
Այսինքն տեխնիկան տիրապետել, բայց այնուամենայնիվ չկորցնել գեղարվեստական մոտեցումը, հա? Ու իմ համար սենց է, ես իմ աշակերտներին է ֆոտոդպրոցի միշտ այդ խորհուրդը տալիս եմ, տեխնիկայի մասին մտածեք սյոմքից առաջ, հա, սյոմքից առաջ դու տեխնիկան մանրամասն մտածի ոնց պետք է անես, կազմակերպի, կառուցի, որ սյոմքի ժամանակ դու չմտածես ընդհանրապես տեխնիկայի մասին, այլ մտածես այն մարդու մասին, ում նկարում ես, կամ այն առարկայի մասին, կամ այն կենթանու մասին, ում դու հիմա նկարում ես, դու իրանով պետք է կլանված լինես, իրանով պետք է զբաղվես, ինքը պետք է քեզ թելադրի, ոնց որ ասած իր գեղարվեստական հարցերը, հա, տեխնիկայի մասին դու չպետք է մտածես սյոմքի ժամանակ, օքեյ, էլ հարցեր, հա, հա, ճիշտ է, մերսի, Լյուկ Բեսոնը, հայտնի հոլիվուդյան ռեժիսոր, իր ֆիլմի մեջ, Լյուսի ֆիլմի մեջ օգտագործել էր իմ կենթանու աչքերը, 4 հատ աչքեր վերցրել ինձանից ու դրել էր Լյուսի, բանա, Սկարլետ Յոհանսոնի BB մեջ, ոնց ինքը թարթում է ու աչքը փոխվում է արագ-արագ, կդնեմ հենց այն վարկյանը, երբ որ իմ աչքերը ֆրֆռում էր կադրի մեջ, այ հեսա, իրանք անիմացիա են արել, իրանք այդ ֆոտոն ոնց որ մի քիչ շարժել են, որ ինքը ավելի կենթանի երևա, հա, տենց այս իմը չի, այս իրա հենց իրա աշկն է, այս հենց Սկարլետի աշկն է, էլի, ամենաքիչը երևի դոկումենտալ ոլորտի մեջ եմ աշխատում, սա ես նկարել էի Ռաֆի Հովանիսյանի միտինգի ժամանակ, սա ես պրոյեկտը երկու մասից է բաղկացած, ոնց որ Հայաստանի անցյալը եւ Հայաստանի ապագան, սա ըստ էության Հայաստանի անցյալը, սա այն ժամանակ էր, որ Ռաֆի Հովանիսյանին հենա ընտրուբեին ինքը դառնար Սերժիկի փոխարեն նախագահ, ու այս հետ միտինգի ժամանակ արտերած պորտրետներ էին, ես նկատեցի, որ ինչ-որ փախածագույն կերպարներ են հավաքված, շատ տառապած դեմքերով, բաներով, ու դրա համար դենց հրստե, հա, դրեցի, նկարեցի, ու հետո չգիտեի ինչ անեմ ես նկարները, մի տարի, մոտավորապես թե 2 տարի, իրանք հենց ընես դրած էին, ես իրանց ընդհանրապես չէի օգտագործում, ոչ մի տեղ post չէի անում, որովհետև չէ հասկանում ինչ սոուսի տակ իրանք պետք է գնան, իրանք այդքան էլ ինձ բնորոշ չեն, սովորաբար ես չեմ նկարում ինչ վատ է, սովորաբար ես նկարում եմ ինչ լավ է, հա, ես դեպրեսիվ անձնավորություն չեմ, դրա համար դեպրեսիվ նկարներ այդքան բան չեմ post չեմ անում, ու իմ համար ես պրոյեկտը հավասարակշռվեց նրանից հետո, երբ որ ես նկարեցի Էլեկտրիկ Երևանի դեմքերը, Էլեկտրիկ Երևանի դեմքերը այստեղ են, իրա երկրորդ մասն է պրոյեկտի, սա լրիվ ջահելներ են, լրիվ չէ իհարկե, բայց համարյա լրիվ, ուրախ, զվարթ, տառապած դեմքեր չկան, հայոց վիշտը աչքերի մեջ չի փայլատակում, ու ոնց որ ստացվեց մեկը Հայաստանի անցյալն է, այն ինչ որ սովետից եկե հասել է մինչև հիմա, ու ինչ է արել կյանքը մարդկանց հետ վերջի, չգիտեմ, 50-60 տարվա մեջ, իսկ սա ըստ էության Հայաստանի ապագան է, սա ջահելներն են, որոնք ապագայում ապրելու են, եւ ինչ էմոցիաներով են իրանք եկել միտինգի, ինչ էմոցիաներով են իրանք գնում դեպի այդ ապագան, տենց, հատուկ արել եմ սև ու սպիտակ, որտեղ ընդգծվի հենց մարդը, ոչ թե իր հակու կապը, հետևի ֆոնի գույները եւ այլն եւ այլն, միշտ սև ու սպիտակի ժամանակ դուք կենտրոնանում եք հենց մարդուն վրա, իր դեմքի վրա, իր էմոցիաների վրա, ինձ համար իրոք շատ հետաքրքիր է այն ցանկությունը, որ երևում է ուզում եք նույնանալ սարքի հետ, մեքենայի հետ, մի կողմից, մյուս կողմից ընդհանրապես անտեսել մեքենայի ինչ լինելը, բնույթը, այս հակասականությունը, հա, այս հակասականության մասին ինչքանով եք մտածել ու ինչ բացատրություններ ունեք, Հեգելի մոտ այնց գաղափար կա, կոչվում է սինյատիա, այդ սինյատիանա, երբ որ դու լրիվ մի բանը ճանաչում ես, հետո դու կարում ես իրան ոնց որ նրա շնորհիվ, որ դու մի բանը միջև վերջ ես հասկանում, դու կարողանում ես դա զրոյացնես, քանի դու միջև վերջ չես հասկանում, ինքը չի զրոյանում, ընդեմ մի բան մնում է, որ քեզ խանգարում է աշկտա մտնում անընդհատ, էլի, հա, եթե հասկացար միջև վերջ, շատ հեշտ է իրան ինչ որ քեզ ոնց որ ասած սինյատիանես, հանես արտաքին բովանդակությունը ու թողես իր ամենակարևորը ներվը, որը քեզ պետք է գործի մեջ, հա, ու ինքը քեզ չի խանգարում ընդհանրապես այդ դեպքում տեխնիկան,